Պարուրաձև կրակ։ Բարի գալուստ այս սրբազան տարածք։ Այսօր մենք հավաքվել ենք կրակի շուրջ, մեր կյանքը նորացնելու, մեր հոգու ձայնը լսելու և բացելու նոր ճանապարհ մեր առաջ։ Մի պահ փակեք աչքերը, զգացեք ձեր շունչը։ Դանդաղ ներշնչեք և հանգիստ արտաշնչեք։ Զգացեք երկիրը ձեր ոտքերի տակ։ Նա ձեզ պահում է, նա ձեզ աջակցում է, նա ձեզ հիշեցնում է. դուք այս կյանքի մի մասն եք։ Այժմ նայեք պարուրաձև կրակին։ Կրակը կենդանի է, այն մաքրում է, ջերմացնում է ու լուսավորում է ճանապարհը։ Հիշեք ձեր մտադրությունը։ Ինչ եք ցանկանում թողնել անցյալում, ինչ եք պատրաստ բաց թողնել։ Եվ պատրաստ եք, դանդաղ մոտեցեք պարուրաձև մուտքին։ Կանգ առեք մի պահ, զգացեք այս անցումը, այս պահը սահման է հնի և նորի միջև։ Սկսեք քայլել։ Յուրաքանչյուր քայլով թողեք այն, ինչ այլևս ձեզ չի ծառայում։ Թողեք վախերը, թողեք կասկածները, թողեք հին պատմությունները, կրակը ընդունում է դրանք և վերածում լույսի։ Քայլ առ քայլ մոտեցրեք կենտրոնին։ Երբ հասնեք կենտրոնին, կանգ առեք։ Զգացեք ձեր ներքին առանցքը, զգացեք ձեր ուժը։ Դուք այստեղ եք, ձեր կյանքի կենտրոնում։ Այժմ բացեք ձեր սիրտը և արտահայտեք ձեր նոր մտադրությունը։ Ինչպիսի՞ կյանք եք ցանկանում ստեղծել։ Ինչպիսի՞ մարդ եք ցանկանում դառնալ։ Թող այս մտադրությունը լցնի ձեր սիրտը լույսով։ Այժմ դանդաղ սկսեք դուրս գալ այդ պարուրաձև կրակից։ Յուրաքանչյուր քայլով ձեր նոր կյանքը ուժ է ստանում։ Յուրաքանչյուր քայլով ձեր մտադրությունը իրականություն է դառնում։ Պարույրը ձեզ աջակցում է, կրակը ձեզ օրհնում է, երկիրը ձեզ պահում է։ Երբ հասնեք մուտքին, կանգ առեք ու խոնարհվեք։ Շնորհակալություն հայտնեք կրակին, շնորհակալություն հայտնեք երկրին, շնորհակալություն հայտնեք ձեր հոգուն։ Խորը շունչ քաշեք, դուք նոր ճանապարհի սկզբում եք։ Թող լույսը առաջնորդի ձեզ։